Ողջույն։ Boon TV-ի եթերում, ինչպես ամեն երեք շաբաթը, այսօր էլ եթերում Sport Podcast Ketanos-ի հետն է՝ տաղավարում աշխատում եմ ես Գևոր Քետանոս Սխազարյանը։ Եվ այս շաբաթվա գլխավոր թեման, երիտե թե կլինի մեկը։ Քանի որ հայկական ֆուտբոլում թեժ ու երկրպագուների կողմից հատկապես փանջերով լի ակումների մասնակցությամբ նաև փանջերով լի թեժ շփհապտենք ունեցել։ Ես քննարկելու եմ հիմնականում այդ հայկական ֆուտբոլում ծառացած խնդիրները, սակայն յուրիս ընտրել եմ շատ կարևոր մի զեկուցապ ասեմ, իհարկե տրամաբանությամբ։ Վերջին շրջանում շատ հարցեր կան նաև հայկական մարզական լրատվական դաշտին, իդեպ իմ կողմից արգված մի շարք մեկնաբաններ, լրագրողներ անթակույց այդ մասին նաև խոսում են, եւ քանի որ մեր այս նոր սերընդի լրագրողների նրանց մոտեցումները մի քիչ իմ համար չի ասի անընդունելի են, բայց դա գոնե պրոֆեսիոնալիզմի տեսանկյունից բազմաթիվ հարցերի չի կարողանում պատասխանել։ Ինչ-համար ավելի հարազատ է ավաքսերունդը, իմ սերունդը եւ բոլոր այն մարդիկ, ովքեր որ ժամանակին, օրինակ 90-ականներին, 2000-ականներին, երբ լիմիտավորված էր ընդհանրապես ինֆորմացիան, ինֆորմացիայի աղբյուրները առասարակ 1-2-ն էին եւ մեծ հաշվով օրինակ հայկական եթերում կար սպորտային պրոֆուտբոլ հաղորդումը և թերթ տարբերակով մեկ է ֆուտբոլ պլյուսը եւ այդ երկու ինֆորմացիոն աղբյուրների մեջ փորձում ես ընդհանուր դրամաբանության դրամաբանական շղթա գտնել։ Ես Սենի Караպողոսյանին պրոֆուտբոլ հաղորդման երկրպագուն էին որոնք վստահեմ կան մնում են, կյուրընկալեմ այստեղ եւ կխոսենք համաշխարային ֆուտբոլի մասին, հատկապես նաեւ համաշխարային ֆուտբոլի մասին։ Դա հատուկ ուզում եմ ըդգծել, քանի որ պրոֆուտբոլը հիմա իդ տեսակով ձաչապով բրենդը ստացել է նոր իմաստ քոսենք նայ վայթ մասին այլևս այդ հաղորդումը չկա կա Կայքային տարբերակով profootball.tm-ը նաև այդ մասին խոսենք, ինչպես է ստացվել նրա մոտ այդ անցումն ապահովել եւ իհարկե առասարակ հայկական ֆուտբոլի արժեք ցառացած խնդիրները նաև քննարկենք հաշկանալով ո՞ւմար երկրպագունները, որոնք որ իրավունք ունեն դժգոհելու ինչու են հենց հիմա անդրել ինչներ, պատճառը, որը տրիգեր դարձավ, որ նրանք այսքան մեծ ու արդեն տևական ժամանակ է հանդես են գալիս բայական ֆուտբոլում եական փոփոխություններ մտցնելու պատճառով որքան է դա տرامբանական ոչ տرامբանական ինչ փոփոխություններն առասարակ մեծ է այդ ամենը մենք փորձելու ենք հենց հասկանալ մեր հյուրի հետ զրույցում բայց մինչ այդ ես 1 այլ հետաքրքիր թեմա ունեմ որի մասին մի փոքր մի քանի րոպե կցանկանամ տրամադրել ու խոսել որովհետև դրանք երևույթը եւ այդ մասին բարձրապես չխոսել ես չեմ կարող Ա հանգիստան օրերին մասնակցեցի Երևանի քաղաքապետարանի կազմակերպված մի մրցաշարի, մասնավորապես սեղանի թենիսի լրագրողների միջև մրցաշարի, որտեղ իդեպ ես նվաճել եմ արծաթե մեդալ։ Ես իզրափակում իհարկե པարտվեցի, եւ եւ ուզում եմ ասել, որ նման նախաձեռնությունը գերօրինակելի է,ինչ շատ դուր եկավ։ Ոչ միայն այն պատճառը, որ parzapes ես սեղանի թենիս շատ եմ սիրում, լավ եմ խաղում, նորմալ եմ խաղում և արդա թե մեդալ եմ նվաճել։ մեդ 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 Ոճ այդ մասին ես խոսելու եի ամեն դեպքում առանց նրա, թե այստեղ կհաջողվեի, թե ոչ։ Արցնայինը որ լրագրողներին պետք է 1 տեղը միշտ ^{*} բերել մի տեղ ցանոթանան նրանք իրար հետ եւ ցանոթանան հենց սպորտի միջոցով հասկանում կսպորտային լարագրողը սպորտի միջոցով պետք է իրար հետ հնարավորություն նա ցանոթանալու որտի միշարք նոր դեմքեր էլ նայավ ես տեսա իհարկե շատերին ճանաչում եի բայց նոր մարդկանց ես փաստացի ճանաչեցի հենց սեղանի թենիսի այսինքն սպորտի ճանապարհով բացཐོղումները որոնք որ, որ կոկնեն շտկելու էլ ավելի լավը դարձնելու եթե ծա օրինակ ավանդական դառնա այս մրցաշարը Թորեինանսկացվի, քանի որ նաև Սերգանի տենիսի Հայաստանի ֆեդերացիան կապուներ կազմակերպչական միշարք հարցերում, ես օրինակ խորդ կտամ, որ այս մրցաշարը անցկացվի Զուգահեր, օրինակ Սերգանի տենիսի Հայաստանի առաջնությանը։ Եվ երբ լրագրողները գան Լուսաբանելու, վերջում էլ անց դա արդեն անցածվի ընդհանම ժամ ժամուկես է տևում այս ամենը նաև լրագրողների մրցաշարը եւ նրանք համ կլուսաբանեն հայաստանի առաջնությունը կամ հայաստանի առաջնությունը ինչ որ մի հատ փուն օրինակ քաուտ եզրափակիչները եթե օլիմպիական մրցակարգով է կամ խմբային փուլը նոր եկնարկում այսինքն 2-ը 1-ում կլինի դա լավագույնն է ռոպագանդելու տվյալ մարզաձեւը իր հերթին ես չափից դուրս շատ կցանկանամ որ ատլետիկական ձևերը ատլետիկյան յևս նման ճանապարհ ընտրի mass հայտարարացման եւ իր mass-ին հայտարելու հանրարჩակվելու մի մասին ստիպելու, խոսելու նրատական դաշտի ներկայացուցիչներին, ես մարտեմով վասք սիրում ե եւ կարծում եմ, որ օրինակ արտաշատի նոր վասքուղում այդ դաշտում գեղեցիկ պայմաններում ինչու՞ չէ լրագրողները կարող են օրինակ սպրինտում հասկանալ, թե ով է ամենաարագ լրագրողը, մարզական լրագրողը, ինչու՞ չէ։ Կարող ենք վազել, դա կրկին անցկացվի Հայաստանի առաջնության կամ որևէ մրցաշարի հետ զուգահեռ։ Եվ օրինակ Լուսաբանելուց հետո մենք բոլորով նաև վազենք։ Մեր հետ կտանենք մարզագույք, այնտեղ կվազենք, իսկ ամենալավը կլինի այն, որ նաև Նույն Երևանդ Մկրջյան, ով Օլիմպիական խաղերին մասնակցել է, ե հնայել մեզ որոշակի խորհուրդներ, تاسو օրինակ դու սխալ եիր վազում, դու պետք է վազես սա, անես սա եւ օրինակ մեկ ամիս անց կամ վեց ամիս անց դու ավելի լավ արդյունք կգրանցես։ Հնարավոր է մենք նայենք նույն այդ օլիմպիական մրցատարություններից մեկը, որ նա մասնակցեց 1500 մետրը, այնտեղ գրանցեց ռեկորդ, իհարկե նա լավագույն արդյունքներից մեկը ցույց չտվեց ընդհանուր օլիմպիական խաղերի շրջանակների տրամաբանությունից, եթե նայենք, սակայն այն արդյունքը, որ նա ցույց է տվել, դա Հայաստանի ռեկորդ դե ասելիքս մեկն է որ սա լավագույն տարբերակն է ռոպագանդելու որևէ մարզաձև եւ իհարկե նաեւ լրագրողային ստիպելու որտեսի նրանք իրենց տեղից շարժվեն նրանք իրենց սպորտը խաղալով սպորտ դա լավագույնն է ինչ կարելի անել իսկ հիմա շարունակենք սպորտ պոդքասթը արդեն մեր հյուրի Սենիկ Караպոգոսյանի հետ Սենիկ ողջույն ողջույն Շնորհակալ եմ որ առավոտով եկար։ Այսօր դรามアドրող չէ մի քիչ եղանակը։ Չգիտեմ դու եղանակի փոփոխությունները ո՞նց էստանու, բայց օրնակ իմ համար սա այդպես մռայլ եղանակը միշտ մի քիչ այդպես թխուրի մեջ է սկսում որը։ Եսum շնորհակալ հրավերի համար։ Նու ամեն դեպքում եղանակը եղանակ է, մարդ դրամատուրգության վրա, կոնկրետ իմ դրամատուրգության վրա ընդհանրապես չի հասնում։ Այո, եղանիկ է, եղանիկ է։ Ես, ես փոր արևը չեմ տեսնում, ապա թե միքսում է բան եմ անում ունկերս գիտում եմ նույն որոշակի չափով իհարկե կա Գեորգ Ջաներբիսի բանն է արարեվորտ եղանակին լրիվ ուրիշ դրամատրություն նյորթի լեզովածած նասրոյի լրիվ ուրիշ ծավալ դնել երբ շաբթի հราวորտով պլյուս սարը կամի բայց բայց լավ երևի է դի ամեն ինչ նրանից է որ երեկել մեխենա սփճացած ստիպված է այտենց երկար ճանապարհով գայ պլյուս սարը լավ արբետներ ունեն արևնել չկա եթերից հետո կօգնեմ սենջան էս երևի պետքա ասել որ օրինակ իմ համար վերջին շրջանում հյուրեր ընդունելու տեսանկյունից շատ լուրջ խնդիրա ձևավորվել։ Մանավանդ ներ մասնագիտական ինչ որ հարցեր, որ պետքա քննարկենք ֆուտբոլային, այն շրջանակը, որը որ միշտ իմ համար հարազատ ունկալելի է ա ա ցրվել է այլոց հայաստանում չեն չզբաղվում ֆուտբոլով։ Ու դու են մոնոլիտ կերպարներից մեկն է, որը որ երկար ժամանակ դevakan ժամանակ եղել է հայկական ֆուտբոլային եթերում, հայկական ֆուտբոլում ու շարունակում ես մնալ։ Նախ եւ առաջ մի փոքր այդ կարիերայի անցման մասին խոսես։ Պրո ֆուտբոլը ինչպես դարձավ կայք, որով հետեւ 90-ական 2000-ականների հատկապես մեր ինֆորմացիայի գլխավոր ու միակ երևի աղբյուրներ ֆուտբոլ պլյուսի այդ միասին։ ու դրանից բացի ֆուտբոլը արդեն թাজা բրենդ է նաև։ Գյուրջան ժամանակը բերես սրան, որքան էլ որ դիմադրեցի, համ առօրեն շատ համ առօրեն, որտեւ երևի թե այ 2000 2001 թվականին իրենց գործունեությունը սկսած իմ մասսակիտական դաշտի իմ ավակ կազմ ընկերից եւի վերջինն է որ արդեն էլեկտրոնային նկատունեմ ցայթի տարբերակին անցար դիմադրում է բავկանին երկար չեմ ուզում ասեմ չեի ընդունում ոչ էլ չեմ ուզում ասել թե լուրջ չեի ընդունում բայց միտեսակ ոնց որ ինձ հերուսատություն եմ տեսում բայց ամեն դեպքում նայev ինչս էի ըհը ըստ massagetakan լճացման գնաց սյոթը 23 20 տարի շուրջ 20 տարի 19.6 տարուց ավելի ամեն օր երթերում լինելը ամեն օր ցարաբեռնված 16-18 ժամ աշխատանքային գրաֆիկով չնաց հիմա իմ նոր գործնություն հետ կապված է 16-18 ժամի փառք եմ տալիս հանգեցեմ ասում որտեղ շատ ավելի թեթև գրաֆիկ էր բարձր։ Գուցե ես եմ մեծացել արդեն 25-30։ մի մեծանալու միանշանակ։ Այո։ Test must։ Չեմ tact'sni։ Բայց ամեն դեպքում ժամանակը ելեց նրան, որ արդեն կայք բավականին բարձր հաճախելությամբ շատերի կողմից ընդունված արդեն սիրված Արդեն ոչ թե պրո ֆուտբոլը հերոս աղորտում չի կայքը բայց պրո ֆուտբոլը նաև հնարավորություն է ոգնելու երկրպագուններին ֆուտբոլասեր մարդկանց գնալու ճամփորդելու ֆուտբոլային աշխարհի հետ ծանոթանալու այս ծրագիրը Գեորգ ջան դեռ 4 տարի առաջ պետք է լիներ կូវիդը բավականաչափ խանգարեց եւ առհասարակ բոլորիս խանգարեց մոլորակը կան գառը այնտեղ 6-7 ամսով Դրանից հետո արդեն մեր 44-ը պատերած կրծերworth-ից առաջնագծում էր պատերած մի մասնակից հետո 40-ից հետո երբ որ տղամարդը 40-ը լրացնում է երբ որ մի շափարդ նույնիստ երկու շափարթ հանգստանում է հետո դժվար է, է խորդյան գնումի ձեր մի տեսակ մոսկվից 412-ին ենք նմանվում 40-ից հետո Եթե որ արդեն դու 1 տարի տարկես ընդդեղ բարի ծուն իմաստով գործունեություն չես ցավալու որովհետև քո սնակ սկզում հնարություն չունես կոവിഡ്-ի պատճառով հետո արդեն դու ճես ուսում որովհետև կան ավելի կարևոր բաներ քո վերախեն, պահալերնիկը, պատրաստը, սահմանները հետո արդեն դժվար է շորտի անցնում Եվ հիմա աշխատանքային այս փูลում ինքը իրան արդարացնո՞ւմ է իհարկե արդեն 2024 թվականի ընթացքում 5 խմբակային tour-ը ենք տարել մեծ եվրոպական առաջատար ֆուտբոլային երկրներով, խաղակ ստադիոններով, անհավանական touristների համար, ֆուտբոլասեր touristների համար անհավանական բաներ են իրագործում, անում, նրանց երազանքներն են կատարածում։ 6-րդ շուտով գնում ենք ազգային հավաքականի հետ Ռիգա, Լատվիա հայաստան խաղին, մերոնց երկրպագելու Ու հետ անհաջող խաղերի շերտը սառուսը կոտրելու, ես պես ասեմ, ու սանք, ու սանք, հավատում եմ հաղangkեստանոս։ Բայց ինքը մինչև էտ Երևանում էթ բեկվի, հա արդեն ճակ կտա, այնտեղ էլ արդեն։ Ու արդեն՝ тарվա վերջինը նոեմբերի 28-ին կգնենք հեռավոր բույնը սարես իգլասու րեյո դեժաներո։ Բայց մինչև էտ էլ նոային է երկրպագելու Ստենֆորդ բրիջին։ Չէ, նոայի հետ ուղակի անհատական արդեն թողեցինք, ցանկացողներն ենք միայն ուղարկում, շատ ռիսկայիներ անցագրերի վիզաների հետ կապված ոնց tour-ը դրեցինք այդպես խմբակայինից ամեն դեպքում հրաժարվեցինք մ առկած փաստի առիշտ կանգնեցնելու նպատակով բայց ամեն դեպքում նպաստել եք որ որոշ մարդիկ օրինակ իհարկե եւ եսեղից եւ եվրոպայից փորձում ենք հարկապես եվրոպայի ա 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 Ստենֆոր բերիջում մեր երրագունները ուղակի ծրված չլինեն ու մի սեկտոր նույն տրիբունա։ Դե Հուսամ Մի քանյուրը մնացրայ այդ պատմական հանդիպմանը, ես անչափ sense լուրջ ասեմ, ես սպասում եմ այդ խաղին, ինչպես օրինակ սպասվի Երևի, գիտեմ, Հայաստան-Իռլանդիա խաղին, Իռլանդիա-Հայաստան երևի abl։ Դե մի ք փոքրել հաշվի առնելով կո ակումբային պատկանելության կողմը դուք կատնակի անկամ էս դեպի անշանակ բայց ես այստեղ ասում եմ հասկանում եմ որ հնարավոր է նոան շատ խոշորաշվով ապարտվի բայց ամեն դեպքում այն ոգևորությունը որ դա մի տեսակ ոնց որ հայաստանի առաջնությունը բերե ասել է հասել այն մակարդակի որfor ինքը անգլիա ռուսական թոփակումբին ասում է դե արի մի հատ մրցենք գիտենք ո՞վ է ուժը որfor քո երկրի mass-ին քո երկրի ներկայացող ակումբի mass-ին ֆուտբոլի հիմնադիրներն են խոսում անգլիացները, երբ որ ասենք ինքս են Ինք տեսել շատ-շատ բարբերականներ -շատ սանից սկսած, այնտեղ դելիմել ու երբ որ նոային mashtեն գրում փորձում են, իհարկե նոային փորձն ճանաչելի դարձնել։ Անգլիական, նույն հարկապես Չելսի երկրպագուների մոտ դա արդեն մեծ նվաճում։ Իհարկենակ, խոսում են օրինակ վերջին հանդիպումների արդյունքների մասին, ոնց խոհած արդ արմենիա ու հետ ուրարտոյի հետ նշում են, որ հայաստանի այրոսսոս պրեմիեր լիգայի առաջնතරը այս ակումը։ Միանշանակ մեծագույն նվաճում։ Ես հավատում եմ նույնիսկ որ Նոան շատ հաջող է խաղալու, անկեղծ ասեմ, իհարկե հայաստանի ազգային հավաքականին եւ հայկական ակումներին, երբ որ խոսքը վերաբերում է արդեն սառը դատողությունը միտեսակ երկրորդ պլանը մղվում շատ հաճախակի նաեւ մորանում են, որտեւ Իսպանիայի հավակականի հետ է խաղանք, չգիտեմ Իտալիայի հետ է խաղանք, ոչ վերջին վարեկանը մրցավարսուլի չ հավատալուեմ, ես իմ տեսակով այդպեսին որ մենք հաղթելու ենք, մենք կարող ենք խաղանք, մենք կարող ենք պայքարել առանց բացերի ու երթեներ։ Հիմա Նոայի Պարագայում հավատում եմ ամեն դեպքում, այսպես բան ասեմ, եթե առաջինը մենք խաղի հաշիվը բացենք, առաջին գոլը մենք խփենք, նույնիսկ հնարավորա հաղթանակած։ կարող ենք պայլ այս հաշիվը։ Մի փոքր գուցե այսպես հեգետային դե ը զերք դե զերական ասենք երազանքային բանը բայց ամեն դեպքում շատ լուրջ հավատում եմ դե հուսամ հուսամ որ տենց կլինի ես մի քիչ ավելի զգուշավոր եմ այդ հարցում ես ի սկզբանե անգամ այստեղ եթերից միշտ ասում եմ գրողատանի ի ոնց ուզում եք խղածեք ես զուտ նայելույմ վայելեմ իմ համար տարբերություն ասում 10 0 լինի հանդիպումը 4-ին հախտիթե օրինակ ինչպես դու ասացիր կարողանա գոլ խփել եւ պաշտպանել այդ 1-0-ն պահել իմ համար նույն երջանկությունն ալն նու է ես նվազագույնը ասեմ նոային տեստում եմ գարանային պլեյ-օֆում ես ալ Awsne proskiye. Այսpaին այնպես է դասավորվել մանավանդ օրակարգը խաղերի հաջորդականությունը, որ իրոք երեք հնարավոր մրցակից, Ահहा, որից կարելի երեք միավոր վերցնել։ Ու շատ լավ է ե? որ մենք Չելսի հետ դրցում ենք խաղում, մենք ասում Նոային, իհարկե նկատում եմ որ մենք դրցում ենք խաղում որտեվ Չելսի հետ խաղում որքան էլ որ մենք ուզենանք, որքան էլ որ մենք երազենք, հավատանք վստենք 90-10 հարաբերակցունն է ու hjusteri ու հասկանալի է որ Չելսին ֆավորիտ է, երկրորդ տարբերակ չկա, այլ ուրիշ տարբերակ լինել բարձապես չի կարող, բայց սեփական դաշտում 3 խաղերից մեկում պարտվել, դա իհարկե плей-офф դուրս գալու ամենավարձ սցենարն է։ Դեմ մեծ հարթակ է ลասկալա ոնց որ ֆուտբոլային առումով Ստենֆորդ Բիջես գնում, պետքա վայելես պրոստը հանդիպումը, այտու ավելի շարժվում է սա առաջ։ Լավ, արի վերադառնանք, մենք արդեն ինչ որ ճապով մտել ենք հայկական ֆուտบอล, ես կնում, ամիսներ առաջ այստեղ հյուրընկալել էի Կարենին Գիլոյան, երբ երբ խոսեցի այն մասին, թե մեր հասարակությունը ինչու՞ մի տեսակ հակա سپورټային է, ճիշտահաձ Կարեն Գիլոյանը մի զարմաց ինձ, ես մի քիչ հակված չեմ այդպես մտածելու, ասաց որ մեծ հաշվով դրա մեղավորը լրատվական դաշտն է, որը որ այդքան լայն չի Լուսաբանում հայկական սպորտը, չի Լուսաբանում, իսկ այս մարտիկն ավելի տեղեր չունի։ Ճիշտ ասած, ես ավելի շատ հակված եմ մտածելու, որ մեր հասարակությունն է մի քիչ հակա-սպորտային, ու Իրան սպորտ ավելի շատ ընկալում են որպես յոենք խաղադրույք բան։ Եթե օրինակ իմանում են ես ֆուտբոլային իշխոր դիտելիքներ ունեմ, բայց այսօրվա խաղում ու վրա դնենք մոտավորապես այդ կոնցեպտում, չէ, վստահեմ, կեզելեն այդպես բանը։ Հիմա լավ, ամեն դեպքում, եթե տեղափոխվենք հայկական լրատվական սպոր Խոսենք այդ թեմայից, քանի որ իրոք ես դժգոհություն ունեմ, դժգոհություն այն իմաստով, որ ինչ-որ մասնագետների պրոֆեսիոնալիզմի անկում եմ ես նկատում։ Դու համաձայն ես այդ մտքի հետ կամ խնդիր տեսնում ես հայկական մարզական լրագրի։ Գերուչյանին այսպես ասած ամնա ցาวոտ, ամնա այսպես ասած խոշոր, մազուլին դիպար ուղակի այն որ ա, սպորտային լրագրությունը շատ մեծ արագ տեմպերով անկում ապրում, ռեգրեսս ապրում, դա միանշանակ նույնիսկ սպորտից հեռում, հեռու մարգանց է, այերո՞ մերsort սպորտային կայքերը ոչ միայն շատ չեն, տեղից էլ քիչ ենք, լինենք անկեցելի, բայց նույնիսկ ես παραգայում սպորտային կայքերում հիմնականում հիմնականում ավելի սպորտային լրագրողներ իհարկե մենք շատ լավերը ունենք միಷ್ಟել ունացել ենք լավ լրագրողներ, լավ մեքնաբաներ, սպորտային հաղորդակիցներ, բանջատ առանձին էնթուզիաստներ շատ ունեն։ Բայց ցայկերում հիմնականում դա այլ արդեն ցայքերի, այսպես ասած, գլխավոր խմբագրերի եւ այկերի ֆինանսավորումից է արդեն գալիս որ շատ, շատ շատ կայքերում ոչ լրագրողներ, այլ պարզապես թարգմանիչներ պա են աշխատում։ Նույնիսկ հասարակ անգլերենի իմացությունը արդեն պերկ չի, անգլերեն իስማներն իմացությունը, որտեղ շատ շատ են ռուսալեզու կայքերը, բավականին ռուսականից կամ այսsort Google Translate-ով, ըհը, որքան էլ ասենք անհեթեթ չտվա, բայց Google Translate-ով նյութեր են հրապարակվում։ Առանց որևէ փոփոխության, այսինքն։ Առանց որևէ փոփոխության, այսինքն մարդիկ նույնիսկ իրենց միկրոսկոպիտահանջում առանց որևէ մեկին վիրավորելու նեղացնելու, բայց մարդիկ նույնիսկ իրենց ուղեղին զոր չեն տալիս, այսպես ասեմ, գոնե ասեն Google Translate-ից հետո, առած էքնյութից հետո աշխատում բրաւեն։ Ահա։ Ա մոսա եկան ռեգրես է ծիրումես դաշտում նույնն ասենք հավակականի խաղերին, նկարտում ես 30-40-50 հոկով հավատարմագրվում են, որպես մոտ կանգնած անձնավորություն էլ դուք ասսոր։ Ոչ պան չեմ չափազանցում, բայց լրագրողներ կան, որ նույնիսկ իրենց բեջերը չեմ վերցնում։ Կա, այնս երևույթ։ Լրագրողներ կան, որ նույնիսկ լրագրողների օրթակում չեն նստում, լրագրողների հավատարմագրվասերի կեսը համ <li> <li>ասուլուսին արդեն չի ներկանում։ Իդեպտես քես, դու ես ունեցել ը պրո ֆուտբոլի լրագրողը։ Այո, երկու տարի առաջ ես մեկին ինքս մortis հերάσրեցի, որտեղ հավակականի երկրորդ թե երրորդ խաղանդմիջ ներկառնում էր зерքերը գրպանը դրած, առանց լրագրողի գործիքների, են հասարակություն դուրի չի առած լապտոպի ու բարձապես համաճար խաղն այլու հնարություններ դիտարկում լավ եթե լրատվականները սպորտային բազին ունեցող շատ են եթե սպորտային արդեն հերոստատեսություն կա ինչով է պայմանավորված որ այ այդ քանակը որակ չի տալի այս դեպքում Այսինքն առանձին առնատներ ոնց կային իրանք էլ աշխատում են, բան են անում, բայց իդեպ իրանք աշխատանքն էլ է տույժը, որովհետև ընդհանուր միատնեց աղմուկ ու ժխորքա կողքից, որոնք որ ոչ պրոֆեսիոնալ կարծիք են ստեղծում, իդեպ այս Իդ վերջին շրջանում էլ եմ նկատել, հիմա լրիվ դա դարձել է տրենդային իմա քննադատվում է ֆուտբոլի ֆեդերացիան հայկական ֆուտբոլը հատկապես Եվ այլն ուտեց կողքից մարտիկ, ովքեր որ մինչև էլ օրինակ չգիտեմ, կարող է հայկական խանոցի մասին կամ միջազգային խանոցի մաս, ձերհիթը էս տրենդի մեջ, ա, տրենդի մեջ կարելի է մտնել հայկական ֆուտբոլի վրա ոսնել, դե հայկական ֆուտբոլն են ինքը ոնց է հնչում, ոնց որ բուլղարական Ferrari, դա ինչա, տենցա, ոչ մեկի լսարի, արի մտնել հայկական ֆուտբոլի վրա, օպա, գնացինք մտնել։ Բուլղարական Ferrari-ն լավն էր անխոս։ ը Georg Chanet գլորա հասկացողությունը գլորների, այդ որ հիմնականում շատ է շոշափվում Ռեալի եւ Բարսելոնայի հաջողությունների դեպքում, այդ իսպանական երկու գրանտակումների երկրպագուների բանակին է հիմնականում առնչվում, երբ որ Ռեալը մի մի երկու սեզոն լավ է խաղում, արեստացին, արեստական է գլոր գլոր ասած երկրպագուների տեսակը ավելանում։ Չէ՞ հիմա Բարսելոնան 5 տարի, 4 տարի գրեթե չկար առանց շափազանցել է այդ ո այդ չեմպիոն, չեմպիոն դրանք սուրական բաներն են, թե՞ չէ բայց երկրպագուների քանակ ենք անքաներ սեղմվում, քաներ քչացել, որ ես ինքս ուրախանում եմ թե մարդ երկրպագումա բարսելոնային, ու ուրեմն մոլի երկրպագայORN հոգով սրտով կապտաներն ագուննա։ Հիմա սկսեցինք մենք միամս արդեն լավ խաղալ, հաջողություն կա, խաղ կա, զերագիր կա, բավարիային ենք հաղթում, ռեալին ենք հաղթում, էնել մադրիդում։ Հիմա ասենց սնկիպես աճում են, բայց անզրեเวล չի եկել, ասենք որ սնկիպես այդ գլորները աճում են, ասենք բարսելոնայի երկրպագունները, ասելի գդառնան խոսքի էլ չկա միլիոնիկը հասնել։ Բայց հավանական իրոք վատ է խաղում եդ է, դետա քրություն այդքան ֆուտբոլի նկատմամբ որտեր է։ Դե գիտես ժամանակին հերուսա հաղորդումներն էին այդպես քննադատում, կար մի հատ ցենս նեղ սեգմենտ կատեգորիա, որ պուլտը վերස්ում էր, ալիքները փոխում էր, որ ալիքի վրա որնքա, որ հաղորդմեղա, սկսեն մի հատ քննադատական նյութ մի բան գրել։ Ես ինքս շատ-շատ ասենք այնս դեպքեր ունեցել եմ, որ ասենք պարզապես հետո ራስել եմ խիտը, ասել խի, եմ մի բան պիտի գրեի, հիմա աչքից քո հաղորդում անցավ։ Հա, անցավ ցեմ ասեմ։ Լավ, բայց ըը պրոբլեմներ կարծում եմ, Բա, եմ ամենտեղ կա, չի կարա ֆուտբոլում պրոբլեմ չլինի։ ըը մյա նշանակե բավարար չեր կարա լիներ Պետրակովի ցույց տված Արտյոմը ու նորմալ ընթացակարգ է որ մարշտին հերացնում են ու ոչ առաջին դեպքներ կապառոսի հետ էլ էսպես եղավ բայց ինչ որ միանգամից աժտաժը էս ամեն ինչը էսպես adekvat թե ոչ adekvat ասեք ինքը էսպես պայտուն է ինչ որ այդ կան մի փոքր բանի է նման երբ որ ասում առուծը վիրավորվում է գազան վիրավորվում է չէ խիչնիկը եթե որ վիրավորմա տանակավորները շատ ո՞մ է մի քիչ էլ իրավիճակն էլ կա իհարկե դե հայկական ֆուտբոլը առանց քննադատության པարզապես չեմ པարգեւածում մենք խնդիրներ ունեցել ենք ունենք, ունենք էլի կունենանք այնպես չի ասենք որ ինշուր չգիտեմ պետրակովին փոխեցինք վերցեցինք ասենք ինշուր չգեմ ռամանցևին հիմա բոլոր խնդիրները վերանալու են Ավելի խորքային են խնդիրը։ Ավելի խորքային են խնդիրները ժամանակի, տարիների, տասնյակների դա հասած Իսպանիան ու Իտալիան այս ցորակը այնպես շորերեք սարտել են, այսօր արդեն նույն այս ցորակն են տալիս։ Նայեք նրանց բանկապատանական դեպրոսները 13 տարեկանից սկսած արդեն կիսա ареստավորջ առաջին պայմանագիրն է ակումբը կնքում ճիշտ է ոչ երեխայ այլ ծնողի հետ quest 13 տարեկան, եթե երեքան 13 տարեկան հաճոխը կոնկրետ ինչ-որ մի թիմի ակադեմիայ, պատկանում է ինչ-որ մի թիմի ֆուտբոլային ակումբիկ էլնի դա Ռեալ կլինի, Բարսելոնա, Սաբա դել Խիմնաստիկ, Ժիրոնա, դա արդեն համարվում է որ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ էն հա։ Մեզ մոտ երկրպագունները իրավունք ունեն, ես վստահ եմ որ իրավունք ունեն ինչ-որ մի բան ողջելու, իրականում ֆուտբոլ են սիրում, ուզում են իհարկե հաղթող ակումբներ տեսնեն, հաղթող ֆուտբոլ ու հավաքական տեսնել, բայց դրանց համատեղ այս համախմբումը պահանջը ուղղված է դեպի ուր ու արդյոք նրանք այս ամեն ճանապարհն է որով որ պետք է հասնես ինչ որ հաջողության կամ բարեփոխման ռեֆորմի گیջոնը դեպի ասեմ առհասարակ բոլորը սա իրավունք ունենք հավաքականից հաղթանակ պահանջելու բոլորիս էլ դուր է գալիս երբ որ դու քո երկրպագացի ավելի շատ հաղթում է քան партվում կամ միավորներ գործում Նույն ասենք երկրպագուները, իհարկե իրենց պահանջները շատ հասկանալի է, ընդունելի է ու ես էլ իրենց հասկանում եմ։ Իրանք մենք ամեն դեպքում մեր մասնակիցականն է նույնիսկ հողնելով մի կողմ, նույն երկրպագուների նման 90 ռոպե էդքան էներգիա, չգիտեմ քանի, իրենք քանի 1000 կալորիա են կորցում, ասենք այդ խաղը 90 ռոպեի ընթացքում ամբողջ 90 ռոպեի ընթացքում իրենք այդ ֆանատական երկերով, իրենց կոչերով ամեն ինչով բայց ոման դեպքում այն որ իրերը իրեն ցাউনներով կոճենք այսօր փոխենք մեր ֆուտբոլի թիվ 1 նկատումնախաղային Մելիքբեկյանը armenին armenից սկսած Մելիքբեկյանից սկսած փոխենք չգիտեմ հավակակաների մարտիչներ փոխենք 7000 հարթականների մարտիչներ այնպես որ փոխեցինք մենք սկսելու ենք վաղը հաղթել սկսելու է վաղը ամեն ինչ նորմալ գնա վաղը գնալ չգիտեմ լրիվ ուրիշ ֆուտบอล ենք ունենալու լուրջ հիմնովին իսկ այն որ արդեն անկամն դեպքում որոշակի ճափով իհարկե իմ ունեցած ինֆորմացիաով մարտիկ փորձում են տਾਕից այն որ ծառը պետք է արմատից առողջ լինի հետո նոր մտածենք արդեն βέρքի մասին ա, այսինքն մեր խորքային ռոբլեմները ես իմ անկալմապ իրոք մեր հասարակության մեջա ալ ոչ թե ինչ որ ինստալ անելու այդ ծրագրի մեջ որովհետեւ նույն հա ինքը կոպիտ ասած այս համակարգչային աշխարից берեմ եթե դու մակ համբյուտերի վրա 윈դոզի ծրագիր ես դնում իք չկա այտենս նորմալ աշխատի այն ծրագիրը որը դրսից ես берե հայկական իրականության այդ եթե ինքը շատ սպեցիֆիկ կետերով չի համընկնում ինքը խնդիրներ է տալու իհարկե պետք է համակարգը փոխվի մեխանիզմը պետք է փոխվի որքան էլ որ լավը լինեն նույն Պետրակովը, նույն Կապարոսը, Կապրոսի հարցում իհարկես շատ լուրջ կասկածներ ունեի, բայց որտեվ Կապարոսը ակումբային մարզիչ էր։ Պետրակովը հավակականի մարզիչ էր, արդեն դրան գրեւ տարբեր բաներ են մարզիչը ակումբա ակումբային թեկվա ուղղացուն ունի, թե հավակակաների։ Բայց զարմանալուն է նա, որ երկու դեպքում էլ սկիզբը շոտ wołkischin chuger sensing որ հուսադրող եւ կապարոսի ժամանակ եւ պետրակովի ժամանակ հիշեք պետրակովի ժամանակ Թուրքիայի հավաքականի հետ խաղերը հիշեք ՈՒԵԼՍ-ի հետ դրսի խաղերը։ Երկու խաղերն է Թուրքիա։ Երկուսն էլ պետք է հաղթենք առանց շփոհանցելու։ Ես կարող եմ շատ լուրջ երկար բարակ հիմնավորած մենք երկու խաղն էլ պարտավոր ենք հաղթել։ Մեր մանկամիտ սխալներից, մեր անփորձությունից, մեր միամտությունից։ Լավ, այդ այսպես մի արձ քես որ ֆուտբոլներ ավելի հարազատ հավակականի դրվագներով լավ խաղերի մասին արի երևի թե խոսանք, երևի այդ դեպքերում ա դրսևորվե հավակականը լավ արդյունքների դեպքում Կապարոսի լավ արդյունքներն էին քեզ ավելի հաճելի դուր եկան, թե օրինակ Պետրակովի։ Չէ, ինձ Պետրակովի առաջին այդ 3-4 խաղերը շատ էր դուր գալիս։ Մենք խաղում էինք շատ լայն, խաղում էինք շատ ագրեսիվ, խաղում էինք շատ համர்ச்சակ։ են հողոցային բանով ինքն էլ լավ բարգա պսիխանոկտի ֆուտբոլ էին խաղում։ Ահա հատկապես վերջին րոպեն, առաջին րոպեներին այդ ճնշումը 1-1 արդյունք էր տալիս։ Ֆիզիկապես իհարկե զգացում էր, որ 30-35-րդ րոպեներից հետո խաղակեսերը արդեն սկսում էին զիջել, բայց շատ ագրեսիվ էին, շատ հարձակողական, ոչ թե վախենալով էինք մտնում արդեն պարտված։ Արդեն պարտված է մեր թիմը խաղալուց։ Հիմա Մակեդոնացների հետ արտակն հանդիպումն է լինենք անկեղծ։ Առաջի 10 րոպեն որ մտածում ենք խոշոր ենք հաղթելու, բայց մի շորս։ Իսկ ինչը չստացվեց, լավ այդ դեպքում Պետրակովի մոտ, որ հավակականի նկատմամբ այսպիսի հավատի կորուստ է մեր հասարակության մոտ։ Դե կոնկրետ Մակեդոնացներից սխալ մեկնարկային կազմը։ Մակեդոնացների հետ հետո արդեն հնարավոր ճեղակ ուղել ե հուվարիդոնանացիներ նույն բալկաներն են նրանք որ ողես շնչվեցին դուխները տերնեկա բարդեն հնար որ չի կանգնեցնել արդեն հետո չկարողացավ այսպես ասած ղեկը իր ձեռքը վերցնել դե լավ ուրեմն ստացվում է այս դեպքում լավ եթե ուրիշ մարզիչ բերեն գոնե չգիտեմ պայմանական կատակով յուրգեն գլոպին բերեցին ինքիշ փոփոխություն հա պավել դե չեմ կարծում եհապես մարզիչներ ավելի զգոն են լինելու մենք չէ չի իհարկե չէ Իհարկե մենք ունենք այն, մենք շատ լավ գիտենք, ինչ ռեսուրս ունենք։ Մենք չեմ ուզում ասեմ, թե մենք ինչ որ ընդհանուր հաշվում։ Դա իհարկե պիտի ասեմ, որ մենք այդ կարող է ես դու գիտենք ու մի քանի հոգի, բայց ի մոտն էս տպավորությունը, որ հասարակությունը մտածում է, մենք ունենք Մեսի, Ռոնալդու, թակնված ուրիշ ֆուտբոլիստներ, որոնք որ տենց։ Դե, հա, համաձայն եմ Գևորջյան, ասենք, բայց ամեն դեպքում մենք չեմ ուզում ասեմ, գաճաչների շարքին ենք, իհարկե գաճաչներից բարձր ենք իրերը իր ցাউনերով կոչենք փոքր երկրների շարքին ենք մենք դասում իհարկե մենք կարող ենք ՈՒԵԼՍ-ի հետ լավ խաղալ, մենք կարող ենք Թուրքիայի հետ լավ խաղալ, մենք կարող ենք Չեխերին հաղթել դուրսում, կարող ենք Դանիային հաղթել դուրսում, բայց դրանք մի տեսակ են կրակոսների նման, ասենք բաներ են առաջ ներտի, մենք պետք է շատ իրադես լինենք, որ ամեն դեպքում մեր իրադեսական տեղը այսօր ազգերի լիգայում, ց լիգանա Համաձայն եմ։ Իհարկե մենք D-ի հավաքություն ունենք, բացառվում է, բացառենք դա, այս նայ վստահեմ, որ այս երկու խաղն էլ լավ ենք անցկացնելու, այդ վտանգն է։ Այսինքն փաստացի մենք հիմա մնալու ենք C-ում։ Մենք մնում ենք C-ում։ Ինչգեմ գուցե լավն է դա։ Արդեն յուրըս ընդհանրացած հակված մեսիաշով Վրաստանի փորձնել հենց դրա մասին է, որ իրանք մնացին աջակցություն գրանցեցին, իդեպ եթե չեմ սխալվում, այսինքն ոչ թե չեմ սխալվում, այլ վստաբաբար լավ եմ հիշում, որ այս Վրաստանի հավաքականի թիման։ Ընթամենը 3-4 տարի առաջ իր վատագույն արտյունքներ ներկայաց։ Ու ես շատ կուզենամ, անկեղծ եմ ասում, շատ կուզենամ, որ մեր հավակականը ես գիտեմ, որ հայ չի գլխավորելու գալիք աշխարհի առաջնության ընդտրական մրցաշարում, այսինքն հայ մասնակերտ չեն ունենալու հեկին։ Բայց նաև շատ կուզենամ, որ որբիսի չգիտեմ 5-10 տարին առաջ, առաջ ավարտած ֆուտբոլիստ իր Áصենք, կարի, ա, ենի, կունեմ, ասենք մարշակական կարիերա առան 7000 արժիշտ լինի, որը շահագրգռված կլինի, որը աշխարհին առաջին հերթին ապացուցելու կունենա նույն ասենք Մոնտելայի օրինակը, նույն Վիլի Սանյոլի օրինակը, իրենք առաջին հերթին աշխատեն իրենց համար աշխարհին ապացուցելու, որ իրենց տեղը ամենևին էլ չի համանափակում Թուրքիայի կամ Վրաստանի ազգային հավաքականների գլխավոր մարշի ղեկով։ Էսկը իրենք աշխատում են, հաջողություն արդյունք ցույց տան, հաջողություն ունենան, որովհետեւ նույն Սանյոլը, մյուս ծառի կամ մյուս ընտրական մրցաշանը արդեն գլխավորի ոչ վրաստան այլ ասենք Շվեյցարիայի ազգային հավաքականը։ ը նման մասնագետ դնելը, բայց լիքը ռիսկերի հետակապոց։ 50-50-ն է, մեգրի պարտությունն է սա։ Նա էլ որ կողմից կբացվի։ ը Ա... Ինչ պետք է անել մենեզի դեպքում։ Մանավանդ կարծում եմ ռիսկի գնալն է այստեղ ավելի ռիսկային դառնում իհարկե ավտոմատ։ Հիմա նույն ծավալի ռիսկային էս վերջին երկու խաղերին, ինչ մար որ մարտիջս վերելը, այն որ դումի բաքեստանը מס հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարի տեղը մտածվեց հիմա եթե նույնիսկ տարբերակ լինի 100%-անոց ճիշտը հիմա վերելնա թե թողել է սենտրական մրցաշարով ամեն դեպքում ցախողված է։ Այս վերջին երկու հանդիպումներն էլ որոշակի չափով ասած ընկերական խաղի բնույթ են գրում բայց նույն զևի ընդ մյուս հաջորդ ընդտրական մրցաշարից հենց առաջի խաղից երկրորդ խաղից կո ասած ռիսկավ եթե հանգarts իր ասելիկն ասած գլուխ բարձրացրեց արդեն ասած որ մյուս ընդտրական մրցաշարն էլա ծախողվում հիմա բայց թե հիմա բերեցինք կապարոս բերեցինք պետրակով պետրակովը շատ լուրջ են ուկրաինայի 14 15 տարեկան հավակականերից սկսած անցած աշխարհի չեմպիոն դարած ուկրաինացի հետ որ 10 տարի առաջ չեմ ուզում ասել ծիծաղելի, բայց ոչ ոք չէ հավատա այն որ ուկրաինան աշխարհի չեմպիոն, եթե կա աշխարում Բրազիլիա, Իտալիա, Իսպանիա, Արգենտինա, Անգլիա։ Որպես չաշխարհպես ասում եմ։ Ու հավակականների մասին չխոսք ենք, յերիտասարտների մասին ո՞նք է խոսքը, այ միշտ էլ դիպրոսներ ուժեղ են ները, ինչ ուկրաինա։ Լավ, կարանինակ, լավ սերունդ ունենան, հասնեն մինչև 4-որթ։ Չգիտեմ, բայց չեմպիոն դառ բայց ակումբային մակարդակում ես ինչ որ փորձ նայ վանձնական անձ, դաշտում եմ ունեմ դու էլ կարծում եմ մեր ֆուտբոլը փառահեղ շրիշակի մակարդակի առաջնությունից հիմա մենք հասել ենք մի աստիճան որտեղ որ 18-նանում մեջ կոնֆերենսիաների լիգա մեր ֆուտբոլը այդ ակումբային արմով ճգնաժամի ու խայտարակ վիճակում է։ Ինչպես օրինակ, շատերը ներկայացնում են, կամ շատերի համար դա անթունելի միակ բացատրությունն է, հա, մեր ֆուտբոլը կատաստրոֆիկ է։ Դե, այստեղ էլ երկու เบเวอร์կագեվջան, ասենք, եթե նայենք, չեմ ուզում, առանց աններ տալու, թեկուզ մեր պրեմիեր լիգայի, ֆաս պրեմիեր լիգայի վերջին տեղերում ընդհանրացող թիմերի աչքերով, իհարկե վիճակը շատ տխուր է։ Բայց մենք ունենք հնարավորա տխուր։ Հա, բայց մենք ունենք 4-5 բավականին լավ, չեմ, մեր իհարկե Լեռնաշխարհին բնորոշ, մեր չափորոշիչներով եմ ասում, բավականին լավ մակարդակի թիմեր, այսօր ա առաջին տեղի համար կարող ես ասելով չեմպիոն դառնա այս տարի։ Հնարավոր չի։ Միանաշարակ հա Նոան ֆավորիտ է, օքե։ Բայց ֆավորիտ լինելը դա քիչ է դեր։ Հաստատի տեսնում ես, որ Ուարտուն իր սաներով ֆանտաստիկ լավ ֆուտբոլ է խաղում, ստաբիլ, կարողանում է նույնն նոր ռեալ դուրս էր եկել դաշտ հասկանալով որ կոպիտ ասած նախերգանքնա Չելսի այդ առաջ խաղի պետքա պայքարի ամենի չեն ներ դնում բայց դրանes չի որ հեշտությամբ հաղթեցին հիմա ես էլ եմ դա ասում որ մենք ունենք բավականին լավ հաջողված ֆուտբոլային ակումբային ֆուտբոլում 3-4 նախագծեր հետո բա գիտես 3 տարի անց մեջ կոնֆերենսիոնալ լիգայի խմբային մրցաշար դա պատահական չի լինի պատահական լինում 1 ամիս Ալաշկերտինը դա փորձեր, որ մյուս թիմերը արդեն լավ ճիշտ օգտագործեցին Փյունիկի մի փոքր հաջող դեպքերի զարգացման բարագայում Փյունիկն է ասենք խնбайն արգելքը կարողանալ արամեն դեպքում հաղթարել, են որ հաստատ խայտարար չեղա։ Փաստորեն ինքը միշտ վերջին tour-ում պայքարում էր play-off-ի դուրս գալու համար։ Նույն ասենք Նոյայի հետ այսօր արդեն խոսեցինք այդ մասը, որ շարժ վստահորեն հաղառտում ենք։ Հաղառտում ենք, որ թեկուս մենակ Հայաստանում Երևանում կացած խաղերում նույն հաղթի հաստատ play-off-ում կլինի։ Նի դրան չենք է կասկածում։ կա Իսկ լավ, այդ դեպքում չես տեսնում Մարտկան ސްտադիոնում, տեսնում ես նույն երկրպագուներին, ովքեր որ ազնիվորեն հավատում են այդ նախագծին, բայց իրանք 10-ն են, 15-ն են։ Ու չկա այդ հասարակական ոնց հասկանում են պահանջը, այդ առաջնությունն ու այդ ֆուտբոլը գնահատելու, բայց կա այդ ֆուտբոլը կիսելու։ Այդ ձև տպավորություն կա։ Ես կոնկրետes դեպքում մեր ֆուտբոլի ֆեդերացիան մի խնդրանք նույնիսկ չակերտոր ասած պահանջ խնդրանք որ խաղերը պարզապես ակումներին ընතරած չգնան աշխատանքային ժամերին դնեն, չդնեն երկու շաբթի օրով, ասենք լինի ֆուտբոլը մեր եվրոպական ֆուտբոլի պես շաբաթ կիրակի օրերին լինի երկուամ 6-ին, 8-ին։ Պարտադրեք ակումներին թող հոսանքի համար ոչարեն, պարտադրեք թող լուսերը վառելու համար ոչարեն, բայց աշխատանքից հետո լինի հաստատ ասենք ժամը 3-ին, 4-ին ոչ մեկըс մեր գործը չենք ողնելու, գնանք ասենք նույնիսկ չգիտեմ Փյունիկ Նոա կամ Մուրարտունոա խաղերը նայենք։ Ի դե արդեն մանավանդ վերջին շրջանում ատ լավ, բայց ջունիոր սպորտում կալուսավորություն, կաաբովյանոն ամենտերել խնդիրներ, բայց ի դեպ նոան նոան էլ լուսը 2002-ի հարկես սեպտա դիոնում կալուսավոր։ Ինչ է դերս վերջերս ենք վերադարձել Բարսելոնա-Մադրիդ հերթական ֆուտբոլային tour-ից, Բարսելոնա-Բավարիա եւ Ռեալ Մադրիդ-Բարսելոնա խաղերին ենք եղել ես նախանձում եմ քուաչկի։ Ահա։ Դե, Բարսելոնա-Բավարիա խաղը իրականին դա թոփ է, միանշանակ, հարկապես որ Չեմպիոնների լիգայի, բայց միևնույնն է չես համեմատել Կլասիկոյի հետ, բայց ասածըս որնա Մադրիդում ամեն кайឡա փոխին քեզ հիշում են վաղը Էլ Կլասիկոյը։ Այսօր Էլ Կլասիկոյը ը տախտակ, լուստախտակներ, նկարներ, պրոսը բուկլետներն բաժանում կենտրոնում, որ արի ստադիոն, այն ստադիոն, որ արդեն Միամս սառը Տոնսերի վաճառված է։ Տոնսերի գներն էլ կայքով բացարձակապես ոչ մի հնարավորություն նույնիսկ Մադրիդիսա պրեմիում քարտապաներə հնարավորություն չունեն։ Տոնսկնելու, ասենք, սև շուկա ամբողջությամբ, սև շուկայում էլ 900 նո սենս ասեմ 900 եվրոս մինչև 3-3.5 հոկասալի։ Գիտես քանի հոկո էր դու ուղեկցել տարել Սանտիագո։ 10 114 հոկանոց էր։ Այդ 14 տոննս քես որտեղ չէ, վա, այստեղ այսպես ասեմ, առհասարակ տոնցերը դուք ոչ մի խնդիր չունենք։ Աշխարհերեսին ի՞նչ ֆուտբոլային խաղի տոնս քեսպեր կլինի, ուղակի խոբար արա։ Լավ, դա նավ մեր եթե դիտողների համար մաչը։ Նու, եմ քի գոված ենք անում, հա չէ գոված։ Ո՞նց լինի գոված, ի՞նչ տարբերություն, բայց փաստոցի եթ կանի 14։ Դե 14-ը հոգու կարող է տոմսով ապահովել ու հետի սև շուկայի մասին չի՞ չէ խոսքը օրենքով թույլ տվակող։ Չէ, այսպես ասեմ, այս ամենը չը կոնկրետ, որտեվ հնարավոր չի օրենքով թույլ տվածով սև շուկա։ Հա։ Արդեն այն տոնսերը, որոնք որ պետք է վաճառվեին, ասենք խոսքի 300-400 կամ 500 եվրո, արդեն սև շուկայում երապարտի, քարապարտի իրենց կինն ունեն։ Նույն ասենք Բարսելոնա, Բավարիա, որ Մոնժուիկը բացարիք են խաղերից մեքներ, որ ամբող Իտո այդ խաղի տոմսերը արավելյան արևմտյան տրիբունաներ հաստmer գինը ոչը 600 եվրոյដակ այքով 550-600 եվրոյ։ Մենք հունվարին 35 հոկանոց խմբակային tour-ը ունեցել, որ 35-ից 33 հոկին մտել են บարսելոնա-Վիլյարեալ, մեր նորամուտը էսպես ասեմ Մոնջուիկո առասպեկ ֆուտբոլային ቱրիզմում այդ առաջխան անհաճոգ եղավ ինձ համար, որով 5-3 բարտվեց บարսելոնան այդ խաղում այդս է એમ որ բոլորըս Եղել ենք ստացիոնում։ Այլի sold out վիճակեր, ոնց որ Նապոլի հետ խաղը, ոնց որ հետո արդեն Ռայովալի կանոյ հետ, առաջության վերջին հանդիպումը տնային։ Այսպե փոքրը լարիտից օգտվելով Բարսելոնայի մասին իներևի խոսեմ, բանավանդ դու մի փոքր արդեն այդ թեմային անդրադարձել ես, ծանր չէի տանոմ կումանի ու հատկապես չավի է շրջանը, որովհետեւ չավի է մասին հատկապես երևի թե խոսեմ, քանի որ ինքը ակադեմիայից ու Բարսելոնայի հետն է ճանապարհ անցել, որին մտածում եմ ինքը պրոֆեսոր է ֆուտբոլային, բայց ինքը որպես մարզիչ ի ճիշտ ասած ես չի զենա։ Հիմա արդեն փոշմանել եմ, որ ես իրա տեսել եմ որպես մարզիչ։ Չավի քանզի դիրը ցորներ եւ մարզիչը առաջին հերթին պետք է լինի հոկեբան եւ երկրորդ հայր ցանկացած ֆուտբոլիստի համար ես ժամանակին վեց տարեկանից սկսած անցել եմ տարբեր ֆուտբոլային պատանական թիմերով, ասել եմ ոչ թե սովետական միության բանով, այլ ասում եմ ոչ թե Արարատի դուբել, իմ բոլոր մարզիչները ինձ համար Yerevan որպես երկրորդ հայր։ Կարային բղավեին, կարային անպատվ էին, նույնիսկ ասենք վարդ բարրել ասեն, բայց դրանք այեմ որ մի քիչ ուրիշ ծավես էt ամեն ինչն նայեմ մտնում էլի օրինակ չավին հոգեբան, է, շատ, շատ շատ են, տես, Եա, այդ հոկեբանի հոկեբանության հետ կար փոշի շատ լուրջ խնդիրներ հաշի առնելով թիմում շատ-շատին 16-17 տարեկաների ինքս էմտես իմ աչքով եմ տեսը իր այդ բռավելը գորալը ղեշալ ճվալը ասենք այդ 10-ից 17 տարեկանը նույնիսկ Բարսելոնայի մարզաշապիկով ճիշտ է խաղում 50-60 հազարանոց ստադիոնում լեփլեցում անկիճված ցաներ բերում Արդեն ֆուտբոլիստերը вахանում էին սխալվելուց, արդեն ֆուտբոլիստերը вахանում էին, իշեռ չգիտեմ սխալ բան անելուց։ Չավին ֆուտբոլիստ, Չավին գլխավոր մարտիչ դրանք լրիվ տարբեր բաներ են։ Չես հիաստափվի։ Ես իրենից չեմ հիաստափվի, որտեվ ինքը ինձ համար ես ընտրել եմ Չավի ֆուտբոլիստ տարբերակը։ Երբ որ ինձ մոտ ասում են Չավի, ես պրոֆեսորին եմ հիշում։ Ես նրա հետ շատ-շատ եմ հանդիպել, էքսկլյուզիվ հարցազրուցել ունեմ առաջ Չավի հետ, բայց ու շատ-շատ այդ հանդի Ես միշտ Կայց եմ ասում, ուրਾਕի մեծ սենց կարևոր պակա, երբ որ Չավին չէր ամնավերևում, իսկ ամնավերևում กվարդիոլաներ, ամնավերևում ամենից առաջ Լուի վանգարներ, Ռիկարդներ, Չավին ամնավերևում չէր, Չավին խելոք էր, բայց ինքը իր տեսակով կայցոտ, մոնաթոտ, ինքը չեմ ուզում ասեմ ագրեսիվ, բայց այն խելոք կուլտուրական իսմանացների նման չէ, ամեն դեպքում ինքը հանդերցանում իր խոսքը ասող, ասող տղա է բայց արդեն որպես մարտիճ, երբ որ արդեն ինքնն է ամնավերևում, արդեն 3-ից 1-ում հերացումը հարցնուքը։ Ինքը կշառնակի իր մարշակագործանությունից։ Հա, իհարկե։ Իհարկե կշառնակի։ Այդի խելացիության մասին չի խոսում։ Պէկա շատ վերանայի, շատ բամփոխի։ Մի ամեն դեպքում Չավի ինեստա խաղադաշտում, եթե իր հարից անբաժանային հայտնի շոկոլադների ցե ցանբաժան բալլիչկաների պես, բայց որպես մարսիչ, հա սա Ինեստանըլ է արդեն կուրսերի արդեն գնում երկու տարի անց։ Ում էի այս մասին խոսել ի ճիշտ, ասած ես մտավախություն ունեմ Ինեստայից էլ արդեն շաստաբելու։ Չէ, չէ, Ինեստայից լրիվ ուրիշալինելու։ Ավարտը Ինեսան գալու Բարսելոնայի գլխավոր մարսիչ Մեսսին սպորտային դնորեն, Պիկեն նախը գա, այն հին բանդան հավակվելու է ու Սարսափելի էլ էս Մուսուլ Մանկապարտից երեքը խաղա դաշտում, Բարիս ունիմաստով Մուսուլ Մանկապարտից խաղ առհեթե ասում եք երեկին սկսում եք կուբարցի դասը մեքենա վարելու իրավունք չունեն ըստ երасումս իրենք վաստակում են միլիոններ դե գնդակ վարել է երիկա ոնց հա բայց ասենք իրենք միլիոններ են աշխատում նույն կուբարցին նույն յամալը նույն կասադոն բեռնալը բայց մեքենա վարելու իրավունք չեն որտեղ 18 տարեկան չկան ֆենոմեն չի որ երեխաներով բարսելոնան հախտումա ամբողջ աշխարի լավագույն մարզադպրոցների ց հատընտիր ընտրված լավագույներ գործիներով հերթական անգամ էլ Կլասիկոն ապացուցեց որ հաղթма՝ տվյալ պահին վերջին մեկ անսվանտացքում լավ դրած լավ մշակած խաղ ունեցող թիմը։ Կապչնի Բարսանի ինչքան ուժեղ էին։ Գварցուլայ ժամանակով էլ Բարսան Սարսափելի տեսքի աԵղել կամ Գվարցուլայց հետո Լուիս Հենրիկեի ժամանակ, Վիլանովայի ժամանակ որ Սարսափելի ուժեղ աԵղել, բայց վերջին Էլ Կլասիկոյի նախորդող 2-3 խաղերում սկսել է միծեւի ճոճվել արդեն ու Ռեալն է հաղթել։ Նույն ասենք Կամպնոմ, Կարնիխախ ունի իրալը հաղթանակի ժամանակ արդվածում։ Մի ամսվա տևականությունը երկարացնելու խնդիր ուրեմն կա։ Ինքը ամբողջ մրցաշրջանը ծածկի, այլ ոչ թե ըստ էապես մի ամիս։ Համացայնեմ, բայց կոնկրետ այս դեպքում տես Գեորգյան, ասենք, նախ Բարսելոնան Uthinnə hokki tsanar vnasvasavor chə sharkis durs ekats el klassikoy nakhashəmin 2 3-ə veradartsan. Nakh pahesayinner nsaran chuni, ban bayts asenk flikə khaghasres, flikə stipets vor khagan, stipets po ashkhari norits havatal marshi gortsonin. Shatere nuyn Gvarciolay-ə shamnakartvatsi amar asvayn vor Gvarciolyan ch linim yar տան բոլիպետն էլ լինի այդ թիմը խաղալու է թիմը Չեմպիոնների լիգայը նվաճելու որտեղ մենք մեսին է Ասխանանս թիմ էր հավաքված ակումբային ֆուտբոլի партնիցան եւ լավագույն թիմերից լավագույն նախագծերից մեկն էր համարվում բայց հիմա ֆլիկը նորից մարտիճերը արժե որես նորից բարձրացած է որ նույնիսկ երեխի հետ կարեւոր է գլխավոր մարտիճը կարեւոր է Ո՞նց ես դու թիմին պատրաստում։ Ո՞նց ես մարզում, ո՞նց ես բերում համապատասխան խաղին հասցնել։ Միշտով ֆլիգը նաև ลամասիայի դեր է, él ավելի մեծացրեց։ Չլինելով այդ դեպի այդ կապունից ո՞րու՞վ է կերպ կապված մարտը։ Դե ֆլիգին նաև դեպքերի հաջող, նույն իր իր բaragայեմ անհաջող։ Սարգացի մարտը են բերել սրան, երբ որ բուսկեցին ճանապարեցին Կարթլանցիան օվկիանոսից այնապ ու մենք մնացինք լրիվ բարի բունի մասով երեխեքի է։ Ան սափրագելուխ Ժիրոնայի ֆուտբոլիստի ասենք հույսին, հենակետային կիսապաշտպանի դիրքում ո՞ն հաբսուրդ։ Արդեն նայած Լամանսիայի կողմը, Կասա դա, Կասա դո Բերնալ Ամերիկայում նաև որ ասպառը պետք է ամեն ինչ ճիշտ ժամանակին ճիշտ տեղում լինի, երբ որ Սիթին Բարսելոնան հաղթեց, Գվարցուլայի առաջին զարմանքն ու հիացմունքը, որ հենակետային կիսապաշտպանի դիրքում էսում է խաղացում, эс ովքեր են ու մի անգամից փորձել էր Սիթի տեղափոխել։ Դե ֆլիքն է գերմանացի փորձարու ոչ պակասքան գվարդյուլան հասկացավ, որ ուրեմն ինչ որի բանկ է, մի բանկ է։ Իհարկե ափսոս որ մեր մյուս փստիկը վնասված կստացավ, բայց ես mecնել հələ որ տան մա թիմը։ Լավ, երևի ամփոփիչ մտքերով եզրափակենք մեր շատ հետաքրքիր զրույցը ու մի քանի կանխատեսում ես քեզանից կսկսեի։ ը նախ վորուղությամ պետք է գնա ու ինչ պետք է անի հայկական ֆուտբոլը ու քանի որ դու երևի թե իմ ճանաչած ամենա մոլի բարսելոնայի երկրպագու ես, նայ վույնը բարսելոնայի առընչությամբ ցանկանայի քեզնից լսել, քանի որ ինքը որքան էլ որ հիմա ակնաչո ֆուտբոլอ่ะ խաղում, բայց Բարսելոնա ես մի քիչ այդ ֆուտբոլը ես չեմ հավատում որ հնարավոր է այնեն ստաբիլ ողել որովհետեւ դա գրեթե աննար է դա բիոռոբոտ պետք է ունես որ կարողանաս ես ֆանտաստիկ ֆուտբոլա ամբողջ մրցաշրջան ընթացքում ստաբիլ փայլ ես վերջի հարցից կամ Բարսելոնայից կամ օրնակ 3 էսպանյոլին Թոմերթի առանց որևէ հարցի հաղթեց 30 րոպեում 3 հատ գնդակ, իսպանյոլ չկա, անցող անցող, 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 անցող մրցակից է սա։ Եվ ոչ բանի մասին երկրորդ խաղակես։ Հա, բայց երկրորդ խաղակեսը զրո, առանշապատասանցելու, հա, օքեյ, խաղի սուրս վիճակների վրա է, տարիսական աֆսայթների վրա բռնում ենք, բայց 3 հատ գոլ խփեցին։ Երկուսը աֆսայթ, մեկը գնդակ արդեն դուրս էր եկել դարպասային գծից, բայց այնուամենայնիվ չհաշված գոլերով է, եթե գումարենք, իրականում บարսելոնան պարտվեց ստացումը, ոչ թե հաղթեց ը զուտ ասել որ նույնիսկ էսպանյոլիպես թուլ թիմը ամեն դեպքում 3 անգամ կարողացավ 1-ի հաշվից 3 դեպքումի ճաշիցին 4 գնդակ ուղարկեց, ոնը մոնջուիկում 4 գնդակ ուղարկեց մեր դարպասը։ Այսքա պաշտպանությունում շատ լուրջ խնդիրներ կան։ Շատ լուրջ, հա, առաուխոն կգա կարկավորի ամեն ինչ կգա, ասենք խոսքի տեղը կընկնի, բայց թող էս ժամանակը հարցում ես վստահեմ որ ֆլիկը էլի լամասիայի կողնա նայեմ ֆոնտ ունենք այնտեղ 7000 արդեն ունենք էլի ուրիշ 1 2 ունենք որ մոտ ապագայում բարսելոնա հիմնական կազմում նույնիս կսկսեն խաղալ այս տարի իրենց համար արդեն նորամուտային կլինի փորձի ձերբերման տեսանկրից միուս տարի շատ լուրջ խոսունալից կան 7000 արդեն հիմա թող էլ լամասիայի օրնակը մի ձևի չգիտեմ ներդնման տեսքով կլինի ինչի մեր հայկական ֆուտբոլում լինի Մենք կարող ենք մարջելու լիպիներ ելենք, կարող ենք չգիտեմ, քո ասած նշած կլոպիներ ելենք, բայց կարող ենք խաղանք մի խաղ, երկու խաղ կամ ինչ-որ խմբից դուրս եկանք, լավ, խմբից դուրս եկանք, գնացինք աշխարհի առաջնություն, բայց տակից պետք է ամեն ինչ արվի։ Լուրջ համակարգից այսօր մանկապատանեկան թիմերում իհարկես դայլ չեմ մեղածում ակումբներից ոչ մեկում։ Մարտիշներ են աշխատում, որոնք parzապես ուժուն են, նույնիսկ թղթի վրա ֆտարը գրը։ Ես դա լուրջ, այսպես ասած, բացը-բաց հայտարարում եմ։ Իրան քոհեբան չեն, իրեն երեխաների հետ աշխատել խոսքս գուցե ասենք այդ դաշտում աշխատող 1-2%-ին է վերաբերում, բայց ամենակամ կան այդ երեխուները, որ ասենք այ երեխաների հետ պլաստիկներիտ աշխատելու պարզապես շնորհք չունեն։ Իրանք հիմնավորում են, որ ցածր աշխատավարձով, բայց իրլիս հարգելիս դու ապացու որ դու արժան են ստանալ ոչ թե 150-160 000 դրամ, այլ 560 000 դրամ։ Քայսինքն մի վարկյան է, ես ասնկալում եմ այդ մարդ ուեմեն բացատրությունը ոնց էր ես ստանամիք շավիլի շատ ես կս կսկսեմ նորմալ անել այն ինչ որ անում է ես առանց առներ դալու ողակի դա, երբ որ մեկին մի անգամ դիտոցն արեցի պարզապես ու ամնա բանը որինչ չեր ճանաչում գուցե եթե ճանաչեր ասենք կարող է մի փոքր ավելի զուսլ լիներ թե ոնց էր բղավում 9 տարեկան երեքի վրա երբ որ փորձեցի կարկի հրավել ասաց թե ես կանեմ ստանում ես կանեմ ես կանեմ ան հասկացա Եթե շատ է ստանում, ավելի բարեպաշտ է ու 3-ը նկատ է ստանում, հա, դե դա է, ասենք մենք մենք որ քիչ ենք ստանում փողը ցած ենք մեջտեղով, ոնց պատահի, ասենք շատ ենք աշխատում, անցումով ենք անցնում որ բաժանը։ Օրինակ էլի խաղախցում դառնա։ Չէ, եւ շատ հարցեր կա, շատ հարցեր, ուղղակի ասենց այն որ դու խորան դու խորացած ես ախրի ինձանից է լավ գիտես լիքը բաներ, ասենք այնքան հարցեր կա որ հնար չի, ասենք, դա մի օրում, երկու օրում, մի տարում, երկու տարում 10, 20, 30 տարիա փորձում ենք լուծել, փորձում ենք լուծել, ասենք, բայց այդ փոսը չի լծում, այդ խնդիրները չի լծում, լծում են mass-ը, լծում են դանդաղ, իհարկե կա ֆինանսավորման խնդիր, քանի ֆուտբոլը պետական, ասենք, մակարդակով լուրջ չի ֆինանսավորվում, ասենք կա ակումներից պահանջել նաև ավելի շատը դա երλαβុំ չունենք Ա, ունի այսքան կարմա այսքան վճարի իրեն պետք է 10-12 հատ մարզիչ ինքը գիր երկու միլիոնից ավել տարի ամսվա կտրվածքով չի կարող փող դուրս տալ verch 150 հազարանոց մարզիչներ approbation որը զվարարվում է տես մարզիչ approbation այդքանով Դա ընդերատելու չի։ Հուսամ որ այս հաղորդումը նայevs զրույցը այդ քո ասած փոսը մի փոքր հող լցնելու միտում ուներ։ Ուղղակի ամեն մեկս մեր գործ ասանենք, ամեն մեկս այն որ քնադատել ամենաեջ բանը, Դե հուսամ մետ քննադատությունը միայն պայքարող մարտկանց ավելի ուժեղ կառադրած է։ Դա է, sense բանկա չէ թե մարտում քննադատում են, կամ շուրթ թիմի, ուրեմն իրենից բանա ներկայացնում։ Պլյուս իրանք էլ առաջ են ուրեմն։ Հա։ Դե լավ, դե լավ։ Դրական օտայի վրա էլ ավարտենք զրույցը, քեսքո ա պրոֆուտբոլի այս նոր ոճով, նոր եպաստասիում քես միայնեւ միայն հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Ու մեր ֆուտբոլին էլ հաջողություն։ Ու ամենակարևորը ու հաղթանակներ շատ անեմ։ Մերսի, ցեզ նույնպես։